Այսօր հայոց բանակի սպաների թիրախավորումը, ինչ որ օրակարգերի իրացումը ընթանում է տնտեսական այսպես կեղծ ցուցանիշների քողի ներքո, որոնք իշխանությունները փորձում են ներկայացնել, փոփել հանրությանը ասելով, որ ունենք տնտեսական աճեր, մի քիչ էլ դիմացեք, ամեն ինչ լավ է լինելու։ Ինչ աճերի մասին են խոսում այսօր իշխանությունները, խնդրեմ որպես տնտեսագետ մասնագիտորեն ներկայացնեք եւ նաեւ այս համատեքստում անդրադառնանք այն իրողություններին, որոնց բախվում է հանրությունը, հասարակությունն ու ազգը։ Դուք ինձ մի հատ հարց տվեք, ու մոտարապես ենք ձեր հարցը, երկրագնդում ինչ է կատարվում, ասեք ինձ։ Կոնկրետ հարց տվեք, կոնկրետ բան կարող եմ պատասխանել։ Կոնկրետ, վարագուրում են կեղծ աճերով, տնտեսական ցուցանիշներով։ Տնտեսական աճը Հայաստանում լավ մեկնաբանված է Արմագեդոն հրապարակումներում, 6 հրապարակում ա եղել։ Արմագեդոնի վիդեո տարբերակը հիմա անում ա H2 հեռուստաընկերությունը, նույնպես հետևեք, կարդացեք։ Եվ քանի որ չեմ ուզում ձեզ անպատասխան թողնել, հիմնականում պատերազմով պայմանավորված 3 գործոնա սկսել աշխատել։ Առաջինը մենք ահագին արտահանում ներմուծում ունենք Ռուսաստանից, որը նպաստում է տնտեսական աճին, բայց բյուջե չի բերում, փող չի բերում։ Երկրորդը եկել է Հայաստան 120,000 ռուս, 11,000 արդեն հետ են գնացել, 110,000 մնացել են այստեղ, նրանք իրենց հետ ընդհանուր առմամբ բերել են 8 միլիարդ դոլար փող։ Այդ 8 միլիարդ վերացից մոտ կեսն արդեն դուրս է եկել, մյուս կեսն էլ դուրս գալու ճանապարհն է, երկրից գնացել է, բայց այնուամենայնիվ բանկերի վարկային պորտֆելը բան ա եղել, համալրվել է, եւ որը թույլ է տալի բանկերին վարկեր տալ եւ կառուցողներին եւ ապագա տուն գնողներին, Նիկոլ Փաշյանը բռնում է, դատարկում է հանրապետությունը, շրջաններից բերում է մարդկանց, ասում է արքեզեսի վարկ, ես էլ տունը կառնես, այսինքն այս երևույթը կա, բայց ժողովուրդը շարունակում աղքատանալ։ Երրորդը ուրեմն եթե բեկրայում ենք տնտեսության դինամիկան վերջի 5 տարիներին, ապա պետք է խոստովանենք, որ այսօրվա վիճակով օրինակ թոշակառուներն ապրում են 22% ավելի վատ, քան 2018-ին, աղքատությունն աճել է մոտ 15% ավելա, դա 24.5% դառնա 27, ծայրահեղ աղքատությունը համարյա թե կրկնապատկվել է։ Եվ սա ֆենոմեն է, երկիր, որը 7-8 միլիարդ դոլար փող ա ստացել, չեմ ասում բոլորը, բայց թոշակառուները եւ բնակչության մի զգալի հատվածը, որը կապված է դրսի տրանսֆերտների հետ, աղքատացել է։ Եվ ուրեմն չորրորդը, դա բերել է դրամի անարկի արժեզրկման, իսկ մեր բնակչության մոտարապես 32%-ը ապրում է դրսից եկող փողի հաշվին, բնակչության այդ հատվածը նույնպես աղքատացել է։ Այո, մենք ունենք պետական աշխատողների աշխատավարձի բարձրացում, որը հիմնականում այդ պրեմիաներն է, որ տալիս է իր իսկ մարդկանց, եւ բիզնեսում աշխատող մարդկանց եկամուտների որոշակի բարձրացում։ Բայց մենք ունենք թոշակառուների, ինչպես նաեւ տրանսֆերտների վրա նստած մարդկանց վիճակի բացարձակ վատացում։ Այս մարդկանց թիվը, որոնց վիճակը վատացել է, ավել է, քան թե այն մարդկանց թիվը, որոնց վիճակը լավացել է։ Միջին հաշվով մարդիկ ապրում են ավելի վատ, քան 2018-ին։ Ասում են, որ հայ-թուրքական, հայ-ադրբեջանական օրակարգերի հաջողության դեպքում կապրեն ավելի լավ եւ կունենանք լավ հարաբերություններ, առևտուրը կաճի, տնտեսություն կլինի, կոնկրետ մերձ իշխանական օլիգարխներ կան, որ ոգևորված են այդ հարաբերությունների կարգավորմամբ, ինչ կունենանք։ Մեծ բան չենք ունենա։ Թուրքիա հետ այսօր էլ մենք ունենք 300-ից 500 միլիոն դոլարի տարեկան առևտուր, տրանսպորտային ծախսերը մի փոքր կպակասեն, որը 3-ից 4%-ով կավելացվում է այդ առևտուրը, այսինքն 500 միլիոն դոլարը կարող է դառնա 550 միլիոն։ Դա Թուրքիայի մասով։ Ադրբեջանի մասով ես առիճիկայում մեծ ակնկալիքներ չունեմ, այսինքն այնպես չի, որ մենք կսկսենք ադրբեջանական գազ ստանալ, տեսեք Վրաստանը շատ սուղ է օգտվում այդ հնարավորությունից, հետո ադրբեջանական գազը եվրոպային վաճառված է մինչև 2035, եւ ես ընդհանրապես չեմ սպասում ադրբեջանի հետ տնտեսական հարաբերություններ, որովհետեւ քաղաքական հարաբերություններ, նկարտումները հայկական հողերի նկատմամբ, զավթումները, դրանք վերջ չեն ունենալու, քանի դեռ Հայաստանում կա թույլ իշխանություն։ Հարցակ նաեւ այդ համատեքստում է այսօր Խաչատրյանը իրականացած բանը կարել, պարոն Բագրատյան, լիազորել ենք, որ Արդյոք նաև այդ համատեքստով է, այս համատեքստում է այսօր պարոն Խաչատուրովը թիրախավորված այս ադրբեջանական օրակարգերը իրացնելու։ Տեսեք, օրինակ այսօր առավոտյան լուր եկավ, թե Սյունիքում էլի ներխուժում կա, էլի դիմադրություն չկա, իհարկե դա պետք է ստուգել, բայց իմ կարծիքով գոյություն ունի ադրբեջանա-թուրքական պահանջ, որը դեռ
չի ստացել մարմնավորում ինչ որ գրավոր փաստաթղթի մեջ, բայց որը կատարում են Հայաստանի իշխանությունները, այն է, որ Հայաստանի հանրապետությանը հանրապետության նկատմամբ բանակազրկում իրականացնում է։ Ինձ թվում է այդպիսի բան կա, որովհետև իրար հետևից էս թիրախավորվում են ու շարքի ցանվում են այն մարդիկ, որոնք կարող են, որոնք լուրջ խոսք կարող են ասել բանակում։ Եվ նկատելի է նաև, որ բանակում հաճախ, չեմ ասում միշտ, բայց հաճախ վերջերս նաև ամենաբարձր պոստերը ինչ որ խզիկներ են նշանակում։ Հա։ Ուրեմն Բագրատյան, դու ո՞ս քաջը։ Ինչո՞ւ ցանկացած։ Հա։ Բավական տապուշի գյուղերի հետ կապված խոսակցությունները նորից ակտիվացան ու այդ ֆոնին այսօր Գրիգորի Խաչատրովի դատը կա միստ։ Հա։ Դու կապ չեք տեսնում այդ ամեն ինչը մեկը մյուսի հետ։ Կապ կա, իհարկե, բայց ես ուզում եմ հիշեցնել, երբ որ ես ասում եմ, որ հեսա քյարքին կտան, Գարիկ Սարգսյան կար, ինչ որ ես անուն ազգանունն եմ հիշում, ասում եմ, կարս կաս միածտե խաշուտենք, իս տավուշից մի հատ նախքին։ Նախքին։ Դա Գարիկ Սարգսյան չգիտեմ ինչի պաշտոն դա։ Եվ մեկ էլ մի հատ մարսպետ կար, բանը, տավուշում Հայկ Չոբանյանը, բայց ես քեզ դատի եմ տալու, հիշում եք այս պատմությունները։ Բանը թերթերից մեկ, բայց ես քեզ դատի եմ տալու, հիշում եք այս պատմությունները։ Բանը թերթերից մեկ էլ չեմ Դեմը գնացեք դուք ինքներդ պատասխանեք Հայկ Չոբանյանին։ Գարիկ Սարգսյանին գնացեք պատասխանեք։